Ես չեմ ցանկանում մեղադրել որևէ մեկին որևէ բանի համար, բայց մեծ հավանականություն կա, եւ շատ հնարավոր է, որ այստեղ ավելի շատ են այն մարդիկ, որոնց սրտում չներում կա որևէ մեկի հանդեպ, քան նրանք, ովքեր ազատ են դրանից։ Եվ մենք պետք է դադարեցնենք սա, որովհետև մենք օծության կարիք ունենք, մենք կարիք ունենք, որ մեր եկեղեցիները օծված լինեն, մենք կարիք ունենք, որ մեր առաջնորդներն օծված լինեն։ Բոլորս դրա կարիքն ունենք։ Կարծում եմ, դուք պետք է օծված լինեք ողջամտորեն մթերային խանութ մտնելու եւ դուրս գալու համար։ Դուք հաստատ պետք է օծված լինեք երեխաներ մեծացնելու համար։ Ամեն։ Քանիսդ եք համաձայն։ Շատ լավ։ Ես ամբողջ երեկո չեմ քարոզելու այդ մասին։ Բայց խնդրում եմ, խնդրում եմ, խնդրում եմ, եթե զայրացած եք որևէ մեկի վրա, արեք այն, ինչ ասում է ընդլայնված Աստվածաշունչը, թողեք դա, մոռացեք, բաց թողեք։